մեր հարաբերությունը Տեր Հիսուս Քրիստոսի հետ պետք է ամեն օր ավելի խորանա ու ավելի զարգանա, բայց ինչպես է դա կատարվում։ Սիրելի բարեկամներ, Տեր Հիսուս Քրիստոսը Հովհաննեսի ավետարանի մեջ երկու կոնկրետ բաների մասին է խոսում, երկու կոնկրետ բաների մասին, որը որ մենք շատ հաճախ կարդում ենք եւ ուշադրություն չենք դարձնում, թե ինչպես է զարգանում մարդու հարաբերությունն Աստծո հետ եւ ինչպես է դա տեղի ունենում։ Այդ մասին ես ձեզ ունեմ պատմել, որովհետև մեր ազգի շատ զավակներ իրանց գլխի տակ փափուկ բարձ են դնում ու ասում են իմ Աստված իմ սրտի մեջ է, ու այդպես շարունակում են, չէ, այդպես չի։ Ու հիմա դուք կիմանաք, որ այդպես չի, որովհետև այն որ դուք ասում եք, թե իմ Աստված իմ սրտի մեջ է, դուք ինչքան բան գիտեք այդ Աստծո մասին եւ ինչքան եք իրեն հնազանդվում։ Գիտեք, շատ ժամանակ մարդկանց վիճակը ինչի է նման։ Պատկերացրեք մի ծառի ճյուղ, որի վրա բողբոջներ կան, այ հիմա գարուն է, չէ, արդեն դեսա սկսում են ծաղկել, ու այդ ծառի ճյուղը կտրված է իր որդատունկից, այսինքն իր բնից կտրված է։ Ու ինքը սենց ուրախ արխային գոռում է, որ ես հեսա ծաղիկ եմ տալու, հեսա պտուղներ եմ տալու, բայց կողքից նայողը գիտի, որ այս մարդը չի հասկանում, թե ինքը ինչի մասին է խոսում, որովհետև դու քո որդատունկից կտրված ես, դու հեսա մի քանի օր հետո չորանալու ես ու մի օր քրծվելու ես կրակի մեջ, այն ինչի մասին որ ասեց Տեր Հիսուս Քրիստոսը նրանց համար, ովքեր իր վրա չեն։ Բայց Հովհաննեսի ավետարանի մեջ ինքը խոսում է երկու կոնկրետ բաների մասին, որով որ մարդը խորացնում է իր հարաբերությունը Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Հիմա ես ձեզ այդ բաների մասին կասեմ, ու դուք նայեք ձեր կյանքերին, տեսեք դուք անում եք, ձեր երեխեքը անում են, ձեր սիրելիները, որոնց որ դուք չեք ուզում դժոխքի կրակի լճի մեջ վառվեն հավիտյանս, անում են այդ բաները, որ դուք իրանց այս բաներն ասեք։ Դրա համար ես ձեզ խնդրում եմ, այս զայնագրությունները դուք կիսեք ձեր էջերին, խոսեք մարդկանց այս բաների մասին, որպեսզի իրենք էլ իմանան, միգուցե զգուշանան, միգուցե դարձի գան ապաշխարեն ու փոխեն իրենց կյանքերը։ Սիրելի բարեկամներ, Տեր Հիսուս Քրիստոսը Հովհաննեսի ավետարանի 10-րդ գլխում, որը որ ընթերցվում էր այս պահքի նախորդ շաբաթ օրը մեր եկեղեցիներում, այսպիսի մի բան ասում է. ես ճանաչում եմ իմ ոչխարներին եւ ճանաչվում նրանց կողմից։ Ես ճանաչում եմ իմ ոչխարներին եւ ճանաչվում նրանց կողմից։ Հիմա եկեք խոսենք այս ճանաչվելու մասին, հետո խոսենք ճանաչելու մասին։ Այ որ դուք որ մտածում եք, որ դուք քրիստոնյա եք, դուք Քրիստոսին եք պատկանում, դուք ճանաչում եք Քրիստոսին։ Շատ ժամանակ ես տեսել եմ այն մարդիկ, ովքեր որ ասում են իմ Աստվածն իմ սրտի մեջ է, իրենք 5 նախադասություն չեն կարող պատմեն Քրիստոսի մասին։ Իսկականից եմ ասում, բա ով է ձեր սրտի մեջ։ Այդ ի՞նչ է, զորով բերում պահում եք ձեր սրտի մեջ Քրիստոսին ու իրան ասում եք ինքը ինչ անի ձեր համար, այտենց կլինի։ Չէ։ Հիմա ես ձեզ կասեմ, թե այդ Քրիստոսի սրտի մեջ գալն էլ ոնց է լինում։ Ուրեմն ճանաչվելու մասին խոսենք։ Տեր Հիսուսն ասում է, որ իմ ոչխարները ճանաչում են ինձ։ Երեխեք ջան, եկեք նայենք, մարդը ոնց է ճանաչում Աստծուն։ Օրինակ, ոնց կանաք դուք Քրիստոսին ավելի ճանաչեք։ Իմ մտքի մեջ ամենաառաջի բանը, որ գալիս է, Աստվածաշունչ կարդալն է։ Այ պետք է Աստվածաշունչը լինի ձեր սեղանի գիրքը, այսպես տեսնում եք, մի հատ էլ մատիտուն եմ մեջը, որտեղ նշումներ եմ անում, կարդում եմ բան եւ այլն։ Դուք էլ պետք է սենց անեք։ Դուք էլ դրեք Աստվածաշունչը, կարդացեք։ Այ հիմա մեծ պահքի շրջանն է, շատ հաճախ մարդիկ ինձ հարց են տալիս, վայ, պահքը չեմ սկսե, կարամ երկրորդ շաբաթից սկսեմ։ Հա, իհարկե կարաս։ Վայ, խախտել եմ, կարամ նորից շարունակեմ։ Հա, իհարկե կարաս։ Հիմա պատահում է, որ խախտել ես, անկեղծ ասեմ, իմ մոտ էլ է պատահել, բայց հիմա պետքա շարունակենք, որ վազում ենք ու ընկնում ենք, ընկած չենք մնում, վեր ենք կենում եւ շարունակում ենք վրեքներս թափ ենք տալիս, շարունակում ենք նորից վազել, չէ՞։ Բայց պետք է Աստվածաշունչը կարդաս, որ դու ճանաչես Քրիստոսին։ Բա մարդ չդնի, որ մեզ պահոց շրջանին 4 ավետարանները կարդա, որտեղ որ Տեր Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի մասին է խոսվում Հովհաննես, Մարկոս, Մատթեոս եւ Ղուկաս ավետարանիչների կողմից։ Ժողովուրդ ջան, ուրեմն որպեսզի երկրորդ պայմանը կատարեք, որ Տերն ասում է, որ իմ ոչխարները ճանաչում են ինձ, որպեսզի դուք Քրիստոսին ճանաչեք, առաջինը դրեք 4 ավետարանները կարդացեք, Աստվածաշունչը ունեք կամ նոր կտակարան ունեք, բացում եք Աստվածաշունչը, ցանկի մեջ նայում եք նոր կտակարաններ, առաջի 4 վերնագրերը, ավետարան ըստ Մատթեոսի, ավետարան ըստ Մարկոսի, ավետարան ըստ Ղուկասի, ավետարան ըստ Հովհաննեսի։ Դրեք կարդացեք, ամեն մեկը մի 2.5 ժամ կկարդաք։ Դերեք օրական 5-7 գլուխ կարդացեք, մինչև Սուրբ Հարության տոնը, մինչև Սուրբ Զատիկ Սուրբ Հարության տոնը, կկարդաք կվերջացնեք եւ դա շատ լավ գործ կլինի ձեր այս պահոց օրերը ձեր պահքին զուգահեռ ձեր պահքի կյանքը զարգացնելու համար։ Սրանք կարևոր բաներ են, էլի խնդրում եմ, կիսեք ձեր էջերին, թողեք ձեր երեխեքն էլ լսեն այս բաները, ձեր տնեցիները, ձեր ծնողները, ձեր բարեկամներն ու սիրելիները, որպեսզի միգուցե մեկը մի բանանի ու մեր ազգը մի քիչ սկսի փոխվել, որովհետև այդ կարդալով մենք սկսում ենք թտխմորվել այդ գաղափարներով, թե Տեր Հիսուս Քրիստոսը կյանքի Տերը ինչի մասին է խոսում եւ սկսում ենք փոխվել եւ մեր նկարագիրն է փոխվում Աստծո առաջ։
Երկրորդ բանը, որ գալիս է իմ մտքի մեջ, լավ ճանաչեցիր Աստծուն։ Մենք հենց չենք ճանաչում, որովհետև շատ-շատերն Աստվածաշունչ չեն կարդում, բայց լավ ճանաչեցիր Աստծուն։ Դու խոսալու ես իր հետ։ Դա կոչվում է աղոթք։ Օրինակի համար Աստվածաշունչում ասում է, հետո ինչ որ դու գիտես, որ Աստված կա։ Սատանան էլ գիտի, քեզանից ավելի շատ լավ գիտի։ Սատանան նույնիսկ խոսում է Աստծո հետ։ Դու խոսում ես Աստծո հետ։ Սատանան նույնիսկ դողում է Աստծուց, ինքը Աստծո նկատմամբ երկյուղն ունի, պրոստը ինքը չի անում այդ գործը, ինչ որ պարտավոր է անել, ինչ որ պետք է արվի, բայց մենք կոչված ենք դա անելու։ Դու խոսում ես Աստծո հետ։ Ուրեմն երկրորդ բանը ավետարանը կարդալուն զուգահեռ ամեն օր խոսել Աստծո հետ։ Վերցրեք առավոտ զարթնեցիք, բա միաչացես փառքես Տեր Աստված, Հեր Հիսուս ջան, շնորհակալ եմ ես լույսի համար, որ տվեցիր մեզ, եւս մեկ օր տվեցիր ապաշխարելու։ Հիսուս ջան, խնդրում եմ ավելացրու իմ հավատքը, հույսը եւ սերը, իմ հեզությունն ու խոնարհությունը իմ երեխաներից, մեր ընտանիքի հեզությունն ու խոնարհությունը, ավելացրու մեր սերը իրար նկատմամբ, ավելացրու մեր երկյուղածությունը քո նկատմամբ, օգնիր, որ այս օրը եւ մեր կյանքի բոլոր ժամանակները ապրենք առանց մեղքի, ողորմիր մեզ եւ փառք քեզ ամեն ինչի համար։ Բա միացես բան չասես, բա ուտելուց առաջ ու հետո միա շնորհակալություն չասես Աստծուն։ Բա երեկոյան քնելուց միա շնորհակալություն չասես, ներողություն չխնդրես այդ օրվա քո մեղքերի ու ավել պակասի համար։ Այսինքն դու պետքա խոսաս, երբ որ մեկի հետ խոսում ես, իրան ավելի լավ ես ճանաչում, բայց եթե դու չես խոսում, մենակ վազում ես չոքելու եկեղեցում, երբ որ դու մի հատ նեղության մեջ ես, դու այդ ժամանակ այդ մարդուն չես, դու չգիտես էլ ում ես աղոթում ու ինչ ես խնդրում։ Դրա համար դա կոչվում է կարճ ապրող։ Եվ երրորդ բանը, դու պետքա հնազանդվես Տեր Հիսուս Քրիստոսին։ Դու պետքա երբ որ իրան ճանաչեցիր, ինքը ասում է կաթը սպիտակը, всё, քո համար կաթը սպիտակը։ Դու էլ մի փորձի ասել կաթը ուրիշ գույն ունի ու սկսես կրուտիկներ անել դրա վրա։ Այսինքն եմ ասում, որ բոլորը հասկանան։ Չէ, եթե ինքը ասում է կաթը սպիտակը, ուրեմն կաթը սպիտակը։ Եթե ասում է մածունը սպիտակը, ուրեմն մածունը սպիտակը։ Ես էսի անշուշտ փոխաբերական ձևերով եմ ասում։ Դու պետքա հնազանդվես իրան, դու պետքա ապրես իր եկեղեցու գործ մեջ։ Եթե ինքը ասում է, արի ինձանից հաղորդություն վերցրա, որպեսզի կյանք ունենաս, դու պետք է ամեն Կիրակի գնաս եկեղեցի, հաղորդություն վերցնես։ Երկյուղածությամբ ու հավատքով դու չես կարող քո կամքը անես։ Դրա համար Աստված սովորացնում է մեզ Տեր Հիսուս Քրիստոսը, որ ասում է, ասեցին ո՞նց աղոթենք, ասեց, երբ որ աղոթեք, ասեք, թող քո կամքը լինի երկրի վրա, որովհետև մարդիկ սիրում են միշտ իրենց սեփական կամքը փնտրել։ Թող քո կամքը լինի։ Դու պետք է սովորես քո կամքը ուրանալ, իր հետևից գնալ եւ քո հավատքը պետքա գործերով արտահայտվի, որովհետև Առաքյալն ասում է հավատքը առանց գործերի մեռած է։ Այսինքն եթե դու ջան չես անում, Կիրակի օրը չես ելնում պատարագի գնաս, պատարագի մասնակցես, քո քրիստոնեությունը ո՞նց կարա, դու ո՞նց կարաս Քրիստոսին կպնես, դու կլինես այն ճյուղից, որը որ ծառից կտրված է ու հույս ունի, որ ինքը կյանք ունի, Աստված էլ իր սրտի մեջ է։ Չի լինում այդպես բան։ Ժողովուրդ ջան, քրիստոնյաներ ջան, եթե դուք Կիրակի օրը պատարագի չեք գնում, ձեր հավատը մեռած է, հասկանում եք, դուք չեք շփվում եք Քրիստոսի հետ, դուք իր այդ հաղորդություն չեք վերցնում, հա դու տունը կաղոթես, դու չգիտեմ, տունը կարող ես շատ աղոթել, ավելի շատ աղոթել, բայց դու սուրբ հաղորդություն չես վերցնի, որը տրվում է միայն եկեղեցում պատարագի ժամանակ։ Ուրեմն այս ամեն ինչը արվում է, որպեսզի մենք ճանաչենք Քրիստոսին եւ Տեր Հիսուս Քրիստոսն ասեց. նրանք ովքեր ինձ են պատկանում, ճանաչվում են ինձանից։ Ու ասեց, ես ճանաչում եմ նրանց։ Ոնց է ինքը մեզ ճանաչում, ոնց ենք մենք դա անում, երբ որ Տեր Հիսուսը գալիս է ու բնակվում է մեր մեջ, մենք սկսում ենք ճանաչել իրեն։ Իսկ ինքը ոնց է գալիս բնակվում մեր մեջ, հիշում եք, Հովհաննեսի ավետարանում վերջին ընթրիքի ժամանակ Տեր Հիսուսն ասում է, որ եթե դուք իմ խոսքը պահեք, եթե դուք իմ պատվիրանները պահեք, ես եւ Հայրը կգանք եւ կբնակվենք ձեր մեջ, մեզ կհայտնենք ձեզ։ Դու կրակ է դառնաս Աստծուն չես կարող ճանաչես, եթե Աստված ինքը իրեն չհայտնի քեզ, չբացահայտի քեզ։ Ու ինքը ասում է, որ դեպքում է նա անում, երբ որ դու սկսում ես պահել իր պատվիրանները, երբ որ դու անում ես այս կոմպլեքս ամեն ինչ որ ես ասեցի եւ ապրում ես Քրիստոսի մարմնի մեջ եւ սնվում, որովհետեւ դու այդ մարմնի մի իմաստ ես, իսկ այդ մարմինը եկեղեցին է։ Եղավ ժողովուրդ ջան, հիշեք այս բաները, Տեր Հիսուս Քրիստոսն ասում է Հովհաննեսի ավետարանի 10-րդ գլխում. Ես ճանաչում եմ իմ ոչխարներին եւ ճանաչվում նրանց կողմից։ Դուք ճանաչում եք Քրիստոսին, Տեր Հիսուս Քրիստոսը, որ նայի քեզ կասի, ասենք թե աստղիկը կամ վաճիկը ճանաչում են ինձ։ Որտեղ ես ճանաչես, եթե դու ավետարանը օրինակ չես կարդում։ Սկսեք դրանից, սկսեք ամեն Կիրակի գնալ եկեղեցի, սկսեք խոսել ամեն օր Աստծո հետ եւ սկսեք հնազանդվել այն խոսքին, որը որ դուք կարդում եք ավետարանում։ Եթե մի բանը չեք հասկանում, խնդրում եմ, հարցրեք ձեր քահանային։ Լավ եղեք ժողովուրդ ջան, Աստված օգնական ու պահապան եւ մեր բոլորի պահեցողությունն էլ թող պատխաբեր լինի։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Հոր եւ Սուրբ Հոգու հետ միասին փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։